Երբենք խոսում ենք առհասարակ ադրբեջանական մամուլից, առավել ևս պատերազմական օրերին, պետք է հաշվի առնենք, որ պետք է դատել լրիվ այլ կատեգորիաներով, քան Հայաստանում է։ Այսինքն Հայաստանում մամուլասիրով մենք հասկանում ենք մեկ այլ բան, լրիվ այլ կատեգորիաներ, լրիվ այլ իրավական չափումներ, Ադրբեջանում ուրիշ վիճակ է։ Ադրբեջանում ըստ էության չկա պետական, իշխանական, իշխանամերձ տեսակետից տարբերվող կարծիք ներկայացնող որևէ զլմ-ը, բացառությամբ Facebook-ում ստատուս գրող ընդդիմադիրների, նրանք են ֆորմալարվում զլմ-ը, բայց կանոնակարգված կայքերթերթեր այդպիսի չկան։ Բացառություն է Meydan TV online հեռուստաընկերությունը, որը ադրբեջանական է, բայց գտնվում է Գերմանիայում, ծսորան ողանալում է նաև գերմանական և երանգության իշխանությունների կողմից, բայց պատերազմական օրերին ընդդիմադիր է ընդդիմադիր, բայց նրանց հրապարակումները նույնպես ընդհանուր հայրենասիրական ազգայնական ֆոնի մեջ էին։ Ինչ է նա, թե ինչպես է ստացվել, որ Ադրբեջանում չկա այլակարծություն դավանող մամուլ, թույլ տվեք այս պահին չծանրանալ դրա վրա, դա լրիվ այլ և ավելի երկար խոսակցության թեմա է, ում թեմային անցնենք, ինչ էր անում ադրբեջանական մամուլը պատերազմի օրերին։ Ադրբեջանական մամուլի պատրաստել էին, այսինքն ինչպես բոլոր ճակատներում, ռազմական, քաղաքական, դիվանագիտական, Ադրբեջանը պատրաստվել էր նաև տեղեկատվական դաշտում։ Այն, որ առաջին օրը նրանց մամուլը հիմնականում լռում էր, հենց նույնպես դրա վկայությունն է, որ նրանց պատրաստել էին։ Այսինքն իրոք ռազմական դաշտում նրանց նպատակը կայցեքնային պատերազմներ, բլիցկրիգը, և մամուլն էլ պետք է գործեր ըստ այդ պոստուլատների, բայց քանի որ տեղ ունեցավ դիսոնանս ռազմաճակատում տեղ ունեցող գործողությունների նախապես պլանավորվածի միջև, դա մեր առաջին ժամերին, առաջին ժամասերին, մի կասնեմ մոտ 8-9 ժամ երևի, լրություն էր ադրբեջանական մամուլում, հետո շատ արագ այնտեղ մասնագետներ կան, ցավոք սրբում ենք համար, շատ արագ իրենք վերադասավորեցին այսպես ասած ուժերը, և գնաց քարոշչություն արդեն համապատասխան ռազմաճակատի իրողությունների։ Դուք վստահ եմ բոլորդ հետևել եք, թե մոտավորապես ինչ տեսակի քարոշչություն է, քարոշչության հիմնական նպատակը, որպես ես առանձին հատ-հատ օրինակներ չտվարկեմ ու ճանաբերեմ ձեզ, միանգամից ասեմ նպատակը, ընդամենը 1-2 օրինակ, նպատակը ցույց տալ, որ հաղթում են իրենք, նպատակը ցույց տալ, որ Իլհամ Ալիևը տարիներ շարունակ ասում էր, որ մենք ցանկացած պահի պատրաստ ենք ազատագրել Ղարաբաղը, ցույց տալ, որ ինքը սուտ չէր ասում, հիմա իրենք ազատագրում են ու իրենք հաղթում են։ Դրա համար նույն ձեր տեսած, ասենք, Թալիշ գյուղի ցուցանակը, որը ճիշտ է Թալիշում չէր, բայց Թալիշի դիրքերին շատ մոտիկ էր, նույն ասենք Ֆիզուլի այդ վահանակի ֆեյքը, որ ասենք այդ վահանակը իրականում եղել է, բայց 1996 թվականին ասենք ապամոնտաժվել է նրանց կողմից, նույն այդ ֆեյքը, այդ ամեն ինչը նպատակ ուներ ցույց տալ, որ կա հաղթանակ։ Իհարկե մոլորություն կլինի կարծելով, որ այսպես իրեն ժողովուրդը համատարած ոչխարներ են, որ շատ հաճախ մեր ոչ ֆորմալ մամուլի մեջ է ասում, բոլորը համատարած հավատում էին, բայց մի քիչ ավելի սկեպտիկների ու ռացիոնալ դատողների համար էլ այլ խայծեր կային, այլ տեղեկատվական սնունդ կար, որ քիչ բան չի էլի, 20 տարի ESCOM վերջապես ասենք ինչ-որ բան ենք ազատագրել, ազատագրել ուսում հասկանալ, որ իրենց տերմինաբանց են, ու բարձունքների թեման իրենց սկսեցին առաջ տանել, որ դա քիչ բան չի, հետերից մենք դիտարկում ենք իրենց տեղաշարժը, հետերից մենք Ստեփանակերտին կարող ենք խփել, և այլն, և այլն։ Այսինքն նպատակը Ալիևյան տարիներ տևած քարոշչության և ներկայիս իրողությունների միջև խզում չառաջացնելն էր։ Բարդ է ասել, թե ինչքանով հաջողվեց, ինչքանով ոչ, որտեղ ամեն դեպքում մենք ամբողջ ադրբեջանական հասարակության տրամադրությունները չենք կարող դիտարկել, բայց դիտարկելով նրանք որոշ մասի տրամադրությունները, մասամբ հաջողվեց, մասամբ ոչ։ Որտեղ էլի եմ ասում, իրենք բոլորը այնքան անգրագետ ու հիմար չեն, ոնց մենք ինչ շատ հաճախ պատկերացնում, ու կային բազմաթիվ մարդիկ, որ ասում էին, այսքան զոհ ու շուտ երկու հատ բարձունքի համար, որ մեկի պետք չի էլի մեծ հաշվով, ինչ էր սա։ Բայց իհարկե կան մարդիկ, որոնք և ասենք փողով, ասենք Ալիևյան քարոզիչներ, բայց և նաև անգերծ, այդպես մարդիկ են կան,
հավատում եմ, որ սա հաջողություն է։ Մենք նաև պետք է հաշվի առնենք մտածողությունների տարբերությունը մեր ու իրենց։ Մենք քրիստոնեական արևմտյան էթիկայի կրող ենք, անկախ նայես մենք քրիստոնեական թե ոչ, ասենք ամեն մարդ ունի, բայց էթիկան հայաստանյան բնակչության, ասինքն գաղափարախոսական հավատանք, քրիստոնեական, այստեղ մենք յուրաքանչյուր զոհ ծավալում ենք, որտեղ մարդը մեզ համար բարձրագույն արժեքի առավելևս մեր քաղաքացին։ Իրենք իսլամական, թուրքական էթիկայի գրողներ են ու իրենք այդ իրենց շեհիդ կոչվածներին, իրենց մարտիրոս կոչվածներին ավելի թեթև են տանում, դրա համար այս տարբերությունը կա, մեզ համար մի փոքր ավելի բարդ է, իրենց համար մի փոքր ավելի հեշտ, որովհետև այն, որ իրենք շուրջ 80 չէ, հայ են, այսպես ասած, խոցել, սպանել, իրենց համար դա արդեն մեծ նվաճում է։